Հանընդհոր եւ որդվո եւ հոգուն Սրբո, ամեն։ Այսօր Պենտեկոստե կամ Հոգեգալուստ։ Պենտեկոստեն հունարեն բառ է, որ նշանակում է 50-րդ օր։ Երբ որ մտածեցի այս 50-րդ օրվա կամ Սուրբ Հոգու գալստյան մասին, տեսա թեման շատ ընդարձակ է։ Ինձ հուզող ամենալուրջ հարցերը, որ այսօր երկուսը, որ ուզում էի քննարկեինք, սա էր, ինչպես կարելի է Սուրբ Հոգիով մկրտվել, ես ինչպես կարող էր մարդը Սուրբ Հոգիով լցվել։ Բայց հետո Մելոյան սրբազանի մոտ, այր սուրբի մոտ, տեսա, որ այս հարցերը ավելի լավ են պարզաբանված, դրա համար այս բաները կտպեցինք, ասեցի, դուք կկարդաք։ Խոսենք, սրանք շատ կարևոր նյութեր են, շատ կարևոր թեմաներ, որովհետև մենք միշտ խոսելուց պիտի հիշենք, Սուրբ Հոգին Աստված է։ Մենք խոսում ենք Աստծո մասին, հավատքով եւ երկյուղով պիտի մոտենանք, եւ մեր հայրեն այդ բառը չգիտեմ, դմբոյաբանությունները մի կողմ դնենք։ Ես ինչ ուզեմ, չեմ կարող ասել։ Այսօր մարդիկ այս ազատությունը սխալ են հասկացել, մտածում են, ինչ ուզենք խոսենք, որը Հայաստանին այդքան էլ օգուտ չի։ Մեկը, որ տուն ա սարքում, մենք ինչ ուզենք խոսելով, այդ տունը չենք կարա սարքենք կամ օգնենք, որ սարքի։ Մենք պիտի նպաստենք, որ այդ տունը շինվի։ Սա շատ կարևոր սկզբունք է, որ քրիստոնյաներն էլ երբեմն խառնում են։ Մենք այս քանի օրը հարցնել ստեղ չի, սայթի հենց սկզբից, եղբայրակցության կայքի հենց սկզբից այդ Լիլիթի պատգամը դրել է, շատ կուզեմ, որ մենք ամեն օր կարդանք, շատ կուզեմ, ես տեսա ստեղ էլ կա մի քանի հատ, ովքեր չունեն, թող վերցնեն, թող ամեն օր կարդանք, մեր ուղեղը, մեր միտքը, մեր սիրտը աստվածային պատգամներից եւ աստվածային հավասարակշիռ ընկալումներից շատ հեռացած է։ Դրա համար մենք պիտի աշխատենք հավասարակշռվենք, որ ծայրահեղության մեջ չընկնենք։ Ես երբ որ փոքր էի, ես մեր շենքի մոտ շատ անգամ քյանդրբազ էր գալի, լարախաղաց։ Այս լարախաղացի էությունը շատ հստակ էր, ինքը ինչ որ անում էր, ընենց էր անում, որ հավասարակշռությունը չկործնի, բայց եթե ինչ որ մի ձևի այդ իրա բռնած փայտին կամած խփեիր, ինքը կգլորվեր ու կընկներ։ Մեր հոգևոր կյանքը լեցուն է անհավասարակշիռ վայրի վերումներով։ Դրա համար մենք պիտի կարողանանք մեր կյանքը հավասարակշռենք, որպեսի սխալների տեղիք չտանք։ Ճիշտ Սուրբ Հոգի Աստծո ընկալումն էլ սրա նման մի բան է, որ մենք պիտի աշխատենք հավասարակշիռ մի ընթացք ունենանք, որպեսի չլինի, թե գայթենք, սղանք, ընկնենք ու կործանվենք, թե մենք և թե ուրիշները։ Իմ կյանքում շատ հետաքրքիր է եղել այս Սուրբ Հոգու հանդիպումը։ Աշխարհում ասում են, ես չգիտեմ, 7 միլիարդից ավելի մարդ կա, եւ ես հավատում եմ, որ Աստծո Հոգին տարբեր ձևերով սրանց հետ աշխատում է։ Բայց մի հավատք էլ ունեմ, որ քրիստոնեական վկայությունը, ինչը որ հաջողել ես, դա պիտի անես, բայց Սուրբ Հոգու ձայնն էլ պիտի լսես, որ այդ մարդուն օգտակար ես, ոչ թե կործանես։ Ուրեմն ամբողջ ես 7 միլիարդից ավել մարդիկ շատ ինքնատիպ են, ամեն մեկը Աստծո փառքի որոշ դրսևորումներ ունի, ոմանք չունեն, ոմանք ուրիշ ունեն եւ այլն։ Մենք պիտի զգուշ մնանք, որպեսզի սրանց համար գայթակղություն չլինենք։ Այսօր ուզում եմ մի քանի հիմնարար հարցեր քննենք, որ ես բախվել եմ։ Ես պատմել եմ ձեզ, երբ որ
1976 թվականի հունիսի 18-ին գնացի եղբայրակցություն, ես տեսա մեջս փոփոխություն եղավ։ Ես ասեցի, աման ասեցի, ոչ մեկին չասեմ, մինչև սովորեմ ինչ ասեմ։ Այդ կյանքից սովորացրել էր, որ ախմախ բաներ կարամ ասեմ և մարդիկ գայթակղվեն։ Երբ որ տուն եկա, տեսա, որ մեր տնեցիք էլ տենում են, որ բանը կատարվե մեջս։ Սուրբ Հոգին հպվել էր, կպվել էր, որը Վաղինակ վարդապետը, ծայրագույն վարդապետը անվանում է Սուրբ Հոգու մկրտություն, հպվել էր ինչ-որ ձևով, տարօրինակ ձևով ինձ հետ ու ես փոխվել էի։ Ես տեսա, որ ուրիշներն էլ են տեսնում այդ փոփոխությունը։ Ունակ մերս ասեց, այդ տղա ինչ է, դու փոխվել ես, չէ, ասում եմ, ես Համլետն եմ, չէ, դու ուրիշ մարդ ես դարձել։ Այսինքն, ինչ որ բաներ կատարվել իմ հետ, Սուրբ Հոգու ուզածը ինչ էր, որ ես ես կատարվածը որպես հենք, հիմք վերցնեի և կարողանայի կյանքս դրա վրա կառուցել, որպես Քրիստոսի շենքը կառուցվեր։ Դեպքը, որ կատարվել է 2000 տարի առաջ, ուզում եմ իրար հետ մի հատ քննենք։ Այս առաքյալները, աշակերտները, գիտեք, 12 առաքյալ կային, 72 մեծ այդպես հայտի առաջնորդներ կային, տարբեր տեսակի առաքելական անձինք կային, Աստվածամայրը կար, սրանք բոլորը հավաքվել էին Վերնատանը։ Եթե ես գնայի իրենց ասեի, ինչ կարիք կա հավաքվել եք այստեղ։ Ո՞վ է ձեզ ասել հավաքվեք։ Նրանք մեզ պետք է ասեն, ես խոստում ունեմ, Հիսուսը ասել է, հավաքվեք և սպասեք հորս խոստմանը, ուրեմն, այս մարդիկ հավաքվել էին և սպասում էին հոր խոստմանը։ Տեսեք, պատարակը մեր համար ինչքան կարևոր բան է, Հիսուսը այնտեղ սեղանին նստած, հացը կտրում, տալիս ասում է, կերեք իմ մարմիննը, թաթախում են գինու մեջ, որն ասում է իմ արյունը, բայց ամեն պատարակից հետո մի ուրիշ կարևոր բան է կատարվում, և ես ուշադիր, որ նայում եմ պատարակի գնալուց, որ հիմա այդքան էլ հաճախ չեմ կարում գնամ, ինչ եմ տեսնում, հաղորդությունն առնում, թողում գնում են, երկու մեծ սխալ են անում մարդիկ, առաջին այդ հաղորդության համար ասում դի փառք տաս, բոլորի հետ, այս բանը բաց են թողում, երկրորդ ամենակարևոր բանը, եկեղեցին, երբ որ հավաքվածը մի կարևոր նպատակ ունեն, Սուրբ Հոգիով լցվել, հիշում եք Քահանայի վերջին աղոթքը, և լցնում է Սուրբ Հոգիով, և ես օրհնության Հոգին առատությամբ լցվում է մեր մեջ, նրանց մեջ, ովքեր հավատում են, սա շատ կարևոր մի բան է։ Ես այսօր ուզում եմ խոսեմ մի քանի թերություն ասեմ, ծայրահեղական դրսևորում ասեմ, որը իմ հետ պատահել է։ Պատմել եմ ձեզ, էլի պատմեմ, մի հատ տղա եկե մեր տուն, ասեցին ինչ կլնի Համլետ եղբայր, մի հատ տես այսօր մասին, քո կարծիքը մեզ շատ կարևոր է։ Այս տղեն Ուկրաինայից էր եկել, մոտ 100-ների 200-300 հոգու ձեռքը դրե աղոթքեր արել, բժշկվել էին, և խումբ էր կազմել 400 հոգյանոցում։ Ես եկա մեր տուն, շատ վատ իրան պահեց, ես անհավատ ընկերներ ունեմ մինչև հիմա, շատ լավ պատշաճ վերաբերում, ես եկա ձեռը կոխեց ջեբս, ես թղթեր հանեց, նայեց, ես նստած ենք տունը, սաղաս սրանք են, սրան ենք, նա ոնց որ ցիրկի մի մոս, գնաց մեր պահարանը բացեց տան, նայմ ատենան դե ինչ կա, հանգում ապացում, սաղել իրան են նայմ, ինքն էլ ցույց է տալի, որ Քրիստոսով ինքը ազատ է, ինձ ասին ես մարդու մասին ինչ կարծիք ունես, ասի ես մարդը ընդհանրապես աստծով հետ կապ չունի, ասին բա գիտես լեզուներ ա խոսում,
բժշկություններով, ասի հիչ կապ չունի Աստծո վախը, այսքան, եթե չափենք միլիգրամ էլ չկա այս մարդու մեջ, ես անաստված տղեմ, ես գնամ այս աղջկա ջիբը նայեմ տենա միշկա դնեմ տեղը կամ խալխի պահարանը բացեմ, ես բան չիրն եմ, ուրեմ ես պատշաճ վերաբերմունքի բացակայությունը, ինքը ուզում էր ասել Սուրբ Հոգին իմ մեջը, ես ազատ եմ, Պողոս առաքյալն ասում է, ատենց ենք սովորացրել ձեզ ավետարանը, ձեր ազատությունը այլանդակությանը տանում, ես առաջի անգամ իմ կյանքի մեջ տեսա, որ այս ավետարանի բանը դրսևորումները շատ անպատշաճ են, բայց մտքիս մեջ ուրիշ բան ասեցի, ասի լավ ես ընկերներ ունեմ, որ անհավատ են, ասես գեշ ու այլանդակ բան չեն կարող անել այս մարդու առաջ, պատկերացրու ես գնացել եմ ընկերոջս մոտ շատ մտերիմ է, առանց իրենց ասելու գնամ պահարանը բացեմ, տենամ այդ մարդը պահարանում ինչ ա դրել, խայտառակություն է, ու այս մարդիկ անում են, այս պատմությունը շատ վատ ընթացք ունեցավ, սրանց այդ երեցի կնոջ հետ վերցրեց, փախավ Ուկրաինա, թե սիրը մենք Աստվածա մեզ ասե, այս դմբլու կնիկն էլ Յանի աղոտքը արե տեսիքներա տեսե, գնաց է Ուկրաինա ասե, արա ես ինչ եմ արե, հինգ երեխա ունեմ, որբ եմ թողը, վերջ ես հանճարեղ կինը հասկացել է, որ ինքը այլանդակա, մեզ խեմ սենց պատմում, ցցում, այս արածներս որ պատմում եմ, իր արածները ավելի քեշ են, որ մենք տենանք, որ մենք ով ենք, և Սուրբ Հոգին ուժ չի, զորություն չի, Սուրբ Հոգին Աստված է, որ մեր մեջ ներգործում է, և ես ներգործության ժամանակ Հիսուսը մեզ խրատներ տվեց, ասեց, բալիկներ ջան, զգուշ մնացեք, ես Սուրբ Հոգին Աստվածը հետը խաղ չանեք, Սուրբ Հոգին կարողա ձեր մեջ նշաններ առաջացնի, որոնք Աստծո հետ բնավ կապ չունեն։ Ուզում եմ մի քանի տեղ կարդամ, որ իրար հետ ընթերցենք։ Հիսուսը անմիջապես աշակերտներին ինչ ասում։ Գնացեք ամբողջ աշխարհով մեկ և ավետարանը քարոզեք բոլոր մարդկանց, ով հավատա ու մկրտվի պիտի փրկվի, իսկ ով չհավատա պիտի դարտապարտվի։ Ուրեմն, ինքը ինձ չի ասե գնա տես ով ա հարմար դրան քարոզի, ես սկզբից մի քիչ տաք էի, չեմ այդ որ գնում էինք Մոսկվա, այդ տրամվայ, չգիտեմ, ճայլները գիտեն, տրամվայ շատ լավ տրանսպորտա, մենակ դժբախտաբար հարուստ երկրներն են կարեմ ունենան տրամվայ, Մոսկվայում տրամվայ ենք նստե, հերթով սեզ բոլորին քարոզում էի, խիղճ էի անամ, մի ուր մի հատ աղջիկ ասում էին կնիկը, ով է, որ հետը դա, ասում եմ կինս, ասում եմ կնոջդ քեզ բերե, իրա ուղեղ ուրիշ բան էր մտածում, թեև ես ավետարանից էի քարոզում, բայց ես հանգիստ էի, ես ասում էի, Աստված ասել է պատմեք բոլոր ազգերին, ես բոլոր մարդկանց ուրեմն պատմում եմ։ Հիմա սրանից հետո Հիսուսը մի քիչ դժվար բաներ ասում, և այս նշանները պիտի ուղեկցեն նրանց, ովքեր հավատում են, իմ անունով դևեր պիտի հանեն, նոր լեզուներով պիտի խոսեն, օձեր պիտի բռնեն, եթե մահացու թույն խմեն, նրանց չի պիտի վնասի, հիվանդների վրա ձեռք պիտի դնեն, նրանք պիտի առողջանան։ Ուրեմն Հիսուսն ասում է, որ այս անկեղծ հավատացողները նշաններ պիտի ունենան։ Այս Սովետական Միության զինվորները պատերազմի ժամանակ աստղ ունեին, չէ, ստեղները ճակատին բան շորին, գերմանացիք էլ վերցնում էին, այդ աստղերը դնում, գալի շպիոնություն էին անում, լրտեսություն, նշանները շատ վտանգավոր կարանրն են, նշանները դեռևս չի նշանակում, որ այդ մարդը Աստծո զորությունը ունի,
Նշանները կարևոր բաներ են, բայց նշանները ապացույց չեն։ Ես չեմ համ, գիտեք, ոնց են բռնել արտեսների սովետը, հա, գիտեք, հա։ Պասպորտը բացել են, թարս կամ շիտակ, ասել են, էսի շպիոնը բռնեք, ոնց են իմացել, ես գերմանական անձնագրերը չժանգոտվող պողպատից սկոբաներ են ունեցել, ռսինը ժանգոտվող եղել, դրել ես ջեբը, իտ սաղ կողքերը ժանգը եղել, անձնագիրը որ բացում էր, ես հիշում եմ էլի առաջի անձնագիրս, սաղ կողքերս ես ժանգոտում էր, այդ ժանգոտվող պողպատ էր, հազարավոր լրտեսներ են պրմել, այսինքը նշաններն ունի, աստղ մաստղ, շորերը հինը, այսինքը բոլշևիկա, բայց անձնագիրը ժանգոտ չի, արա ասել են, եսի 100% լրտեսը, այսինքը երևացող նշանները համապատասխանացնում էին և մարդկանց կործանում էին, շատ Սուրբ Հոգին մեզ զգուշացնում է, որ մենք նշաններով մարդկանց չդատենք, հաբա ինչով դատենք, պատուղներով, ես անցյալ տարի մեկ երկու հատ խնձորի ծառ էին տանկել, երկրորդ թե երրորդ տարիներ, ասենք լիքը ծաղիկներ տվեցին, ասի հետևեմ, շատ սիրուն մեծ ծաղիկներ են, բան արեցի մի քանի շաբաթ հետևեցի, տեսա այդ ծաղիկներն էլ ընկան, ծաղիկներն ընկան, մի ծառի վրա երկու բան մնաց, ծաղիկ որ պտղակալեց, մի ծառի վրա մի հատ, բայց այս մեծ-մեծ խնձորներ տվեց, այս տարի տեսա, որ ծաղկել են, աղոտ քարեցի, էլ չհետևեցի, ասի, ես լի լավ պտուղա տալի, ես ծառը լավ պտուղա տալի, թե չէ, տենց ծաղիկները գիտես, շատ գայթակղիչ բանը, ծաղիկը էլի, նայում ես չքնախ բանը, չգիտեմ, տեղյակ եք, թե չէ, բնության մեջ ամենադժվար գույնը սպիտակն է, որտև բոլոր 7 գույները մեջը կա, հա, դժվար գույնը, եվ այդ դժվար գույնը գեղեցիկը, սքանչելի է, հրապուրիչը, բայց կարա հեջ պտուղել չտա, շատ կարևոր է այս նշանների զանազան ըլելը, 1980 թվին և եղբայրակցությունում որոշ արտնություն էր, մենք մեր պենտեկոստյան բարեկամների հետ շատ էինք խոսում, սրանք ասում էին, բացում էին ըստեղ, ասում էին, նայի, նշանները պետք ուղեկցեն, դևեր պետք հանեն, լեզուներ պետք խոսեն, օձեր պետք բռնեն, եթե մահացու թույն խմեն, պետք չվնասի, մենք ասում էին, լեզուներ են խոսում, ասի բա թույն հեչ կամ էլ ես, ասեց, այդ որտեղից ես ասում, ասեց, թու բանից Մարկոսի վերջի գլուխն է, դենց բան չկա, թույն ասում է, կարող է ինձ խմացնեն, ես չիմանամ ու չվնասի, այո ասի, բայց ընդդեմ ինձ չի գրած, եթե ավետարանին եք հավատում, ասում է, այդ մարդիկ պետք գան, թույնը պետք խմեն ու իրան չպետք վնասի, բայց փորձություններ ես անում, նշաններով ուզում ես ինձ համոզես, բարի եղի թույնը խմես, ասի, ոնց կարդում էր ավետարանը, ռուսերեն էլ էր կարդում, հա, տարբեր թարգմանություններ արևմտա հայերեն ու արևելա հայերեն կային են ժամանակ, երկուսն էլ հին էին, որը կարդումերը տեցա, ասում է, դուք դի խմես, ինքը վախում է խմի, ինչից է վախում, ով գիտի, դե հաստատ պետք թունավորվի, որովհետև ինքը գիտի այդ նշաններով քայլողը արդեն կեղծա, ես չգիտեմ, ըստեղ քանի հոգուտ եմ ձեր դրե աղոթել լավացել եք, կամ աղոթել եմ լավացել եք, չէ, ծիտի հեշ չի նշանակը, որ ես դրանով քրիստոնյա եմ, չեմ համ, կարմ եմ բացատրեմ, բայց մենք ձերդներդ բռնել ենք, աղոթել ենք, լավացել եք, տասնյակ մարդիկ կամ 100,000, չգիտեմ, բայց դա չի նշանակը, որ ես քրիստոնյա եմ, ես քրիստոնյա եմ, որովհետև Քրիստոսը սրտիս մեջ թագավոր եմ հրճակել, այսինքն նշանները կարող են ըլնել,
բայց դրանք պարտադիր չեն։ Մի բան էլ պատմեմ մեր գյուղից։ Ես հերս էր պատմում, մի հատ մարդ է գալի, այս ժողովրդին ասում է, ինձ սովորացրել են, այս աղոթքը անեմ, թունավորոց կբռնեմ, ինձ չի վնասի։ Համար դա ասում են այս գյուղացիք, համար smart ախմախ մարդ է։ Մի մարդ էլ ասում է, այսի խելացի բանը ասում, աղոթքը կարևոր է, գիտես այդ պատմությունը։ Վերջը գնում են, մի հատ օձ են տենում։ Մեր մոտ էլ այդպես տեղ կա, հանդի տեղ կա, որտեղ լիքն է օձ, ինչ ձևի օձ ուզես կա։ Ես գնում ես մարդը, ես աղոթքը անում է, ձեռը տանում է, որ օձը բռի, շորտն էլ նայում են։ Ես օձը կծում է, տենում է մեռում է, ես բռնում է մանգաղով, ես ձեռը կտրում է։ Այ մարդ ասում են, էդ ինչ արիր, ձեռը մի կտրի։ Չէ, ասում է, մեր գյուղում այդ ասացվածքը սաղ գիտեն, ուրիշի սովորացրած աղոթքով ու ձևով օձ բռնողը իրա ձեռը պիտի կտրի, որ փրկվի։ Հիմա մենք երբեմն բաներ ենք խոսում ու լսում, որ չենք պատկերացնում դրա վթարային կամ աստծոն մերժած լինելը։ Սա շատ էական հարց է իմ համար և ինձ թվում է, որ բոլորիս համար սա էական հարց է։ Արդեն Հիսուսը իրա քարոզներից, լեռան քարոզի մեջ ասում էր, ասում է, այդպես դմբլու բաներ չանեք, ժողովուրդ զգուշ մնացեք, ուզում եք կարդամ այդ տեղը, սա շատ հետաքրքիր տեղը, Մաթեոսի 7-ն է, լեռան քարոզի այդ մի մասը։ Ոչ թե ամեն ոք, որ ինձ Տեր-Տեր է ասում, պիտի մտնի երկնքի թագավորությունը, այլ նա ու կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Ուրեմն այս նշանները, հրաշքները շատ լավ են, բայց այդ մարդը, Աստծո կամքը կատարող մեկը նա, սա տիլնի մեր կյանքի էական մի հատկանիշը։ Շատերը այն օրը ինձ կասեն, ուրեմն գնում են երկինք այն օրը և Հիսուսին դիմում են գրում, ասում են, դու ես ուր ես բերեմ ես, մենք ինչ ենք արել, լսի ինչ են արել, Տեր, Տեր, չէ որ քո անունով մարգարեացանք, դժվար բան է, քո անունով դևեր հանեցինք, ես էլ է դժվար բան, քո անունով շատ զորավոր գործեր կատարեցինք, ու հրաշքներ են արել, այդպես չգիտեմ ես դիվար, ես մի հատ դեպք եմ լսել, նոր էինք դարձի եկել, մեր քույրերից մեկը պատմեց, աղբոր քրոջ աղջիկը դիվահար արել, այսի ծոմա պահամ, չեմ ան պատմել եմ էդ ձեզ թեթե, գրում ասում է, Հիսուսի անունով դև դուս արի սրա մեջ, մեկ էլ տենում է դևը դրա մեջից դուս եկավ, դևը որ սենց դուս է եկել, մի վախեցեք, այդպես բայց իսկական այսի, ես սենց սրան բռե ժանիքները կոխը ջանը, հետո այսի Հիսուս, Հիսուս կանչ է խաչահանը, դևը գնաց է էլի մտե մեջը, այսի քույրերին տարել էր մի սենյակ, մերկացել էր, այդ տեղերը տեսել էին, ուտի հեքիաթ չի իրական պատմությունը, հարցն ինչ էր եղել, հարցնեն էր եղել, որ ես ասում է, Հիսուսին ճանաչում եմ, Պողոսին ճանաչում եմ, բա դու ով ես, այսինքը քո խելքից վեր Սուրբ Հոգի առաջնորդությունը չունեցող բաների մի հանը, մի արը, մեր քույրերից մեկը, որի շատ էի սիրում, ես Կիրակի գնացի Էջմիածին, անցյալ Կիրակի մասիս եկել էր, մի լավ թշերը պաշպիչեցինք, շատ լավ քույր էր, ես հրոջ է տենց մեծ դժբախտություններ եղել, ես դիվահանությունը զգուշ բանա, շատ խնդրում եմ զգուշ մնակ, ուրեմն ինձ կանչել էր երեք եղբայրներ կային, մեկը մեկիս չաղ, բոյով, Սուրբ Հոգիով լցված են, սրանք էլ պենտեկոստենեին էին հայհոյում, մեր Հոգեգալստյան եղբայրներին, ասում էին, դրանք սաղ դևից են, պատի մենակ լեզու չխոսես, դևեր հանես, ումից էին անում դևով գիտի, իրարից, ես էլ չեմ իմ ասետ է
տեսություն կա, որ լուրջ է, էլի դուս իմացնեմ, ախմախ, ախմախ, դուս են տալի։ Սենց ցուցա տալես սուպեր երեցը, չաղ գոյով, են մյուս չաղ գոյովին, էս տղուն Համլետ ջան, մի հատ նա էլի Համլետ եղբայր, 2000 թև եմ հանում մեջից, ես իմացա կատակ անում, ասի կներեք էլի, ինչքան ա մնացել, ասեցել է 4000 կա, ասի բավոլ ես մարդը մեռնի, ինչ անելու, ասմա չեիք մտացես, ինչ վատ բան ես ասում, ասի խե, սա աշխարում մարդիկ մեռնում են, էլի մեր չիմացած ժամանակները, չէ, բավոլ մեռնի, ես ինչ չէր մտացել, բավոլ աստու շնորը, աստծո ողորմությունը, աստծո գթությունը, ուրեմն Սուրբ Հոգին ոնց ուզես մեկնաբանես չի կարելի, Ուղոս Առաքյալը մեզ պատմում է Սուրբ Հոգու մասին, ինչ ասում, դուք որ հավատացիք Սուրբ Հոգիով կնքվեցիք, պեչատվեցիք, որը ձեր փրկված լինելու գրավնը, այսինքն Աստված իր մի մասը, իր հոգու մի մասը դնում է մեր մեջ, որ մենք Աստծո զավակներ ենք եւ այդ ձեւի կանգնենք Աստծո փառքի առաջ։ Մենք Աստծո հետ խաղ պիտի չանենք։ Մեր խելքի կտրածը, մեր խելքի մտածածը չպիտի ներկայացնենք Աստծոն որպես Աստվածային ճշմարտություն եւ դժողքի բաժին դառնանք։ Հաջորդը, որ ուզում եմ պատմեմ, ավելի բարդ բանը, այս Առաքյալը նամակա գրում Կորինթոսին, ինչ էր եղել Կորինթոսի եկեղեցու մեջ, Կորինթոսի եկեղեցին լիքը պարգևներ ունեցող եկեղեցի էր, Մարգարյանը, Մարգարյանը մեն գիտության պարգև ունեին, հավատքի պարգև ունեին եւ այլն, զանազան պարգևներ ունեին, բայց Առաքյալը շատ վատ բան ասում, ոնց որ մի քիչ առաջ պատմեցի, ասում է ձեր մեջ մեղքեր եմ լսում, որ անհավատների մեջ չկա, այսինքն դու այդ եկեղեցին բաները հնարի անում, հա, անելը ոչինչ, արածները կարաս զղջաս, մեղակաս, ապաշխարես, բայց իրանք իրանց արածները արդարացնում են, շատ վատ բաներ էին արել, Պողոս Առաքյալը ասում է նույնիսկ անհավատները, անաստվածները տես բաներ չեն անում, Եվ ես Կորինթոսի 13-րդ գլխի մեջ պատմում եմ մարդկանց մասին, որոնք գալի ասում էին, «Օ, գիտես, Համլետ, ես Սուրբ Հոգիով լցվել եմ, ես գիտես ինչեր եմ անում, ես ես եմ անում, են եմ անում» և այլն գլուխ էին գովում, և Պողոսը ինչ ասում, Պողոսն ասում է, «Դուք զգաստ չեք, ուշադիր չեք, դուք ծայրահեղության մեջ եք և այդ ծայրահեղությունը կարող է համ ձեզ կործանի, համ էլ ձեր կողքիններին»։ Ինչ է պատմում, իրար հետ կարդանք, 7 տարբեր տեսակի հրաշքներ, եթե մարդկանց ու հրեշտակների լեզուները խոսեմ ու սեր չունենամ, կնմանվեմ ձայն տվող պղնձի կամ ղողանջող ծնցղային։ Ուրեմն մարդ կա, լեզուներ ախոսում, լավ ախոսում, բլբլ ասնում է լավ, սեր չունի, սեր նիչը, սեր աստվածը, այսօր սեր բառը, այս մյուս անգամ որ գամ, ուզում եմ սիրո մասին ձեզ պատմեմ, թե ինչ ա սերը, այսօր տելևիզորը նայում, ես մի հատ տղա գնում, մի հատ աղջկա, ես քեզ սիրում եմ, քո համար գժվում եմ, հետո մի հատ աղջկա տերում, նրան եմ, ես քեզ սիրում եմ, ես քո համար գժվում, արա նոր նրա համար էր գժվում, նոր հիմա սրա համար, էդ էլ մեր երեխեքի նման ա, մեր երեխուն հիմա ամենափոքրը Հովսեփն ա, մեկը մի հատ խաղալիք ունեինք, քանա սիրում էդ ավտոն, Եկե մի հատ ռոբոտ են բեր, այդ ռոբոտը կնում կա, սաղ մողես գժում, ճղամ, երկում, սաղ ավտոները թողում գնում ռոբոտի հետևից։ Հա տենց խոչի, էտի ա սերը, ոչ, էտի սկացմունք ա, և սկացմունքները մարդկանց մեջ կարան փոխվեն, սկացմունքները կարող են լինել ժամանակավոր և ապականիչ։ Ուրեմն էս մարդիկ ինչ էին ասում, ես շատ լուրջ մարդ եմ, ես լեզ եմ խոսում, դու չես խոսում, դու բռակ ես,
դու սխալ քրիստոնյա ես, որտեվ ես լեզուներ եմ խոսում։ Ես առաքյալը ասում է, եթե մարդկանց քիչ է, հրեշտակների լեզուներ էլ խոսեմ ու աստված չունենամ, ուրեմն մարդը կարա տենց լեզուների պարգև ունենա, աստծո հետ ուղղակի կապ չունենա, այս սարսափելի ճշմարտությունը Պողոսը մեզ պատմում է։ Եթե մարգարեայության պարգև ունենամ, այս պատգամը, որ մեզ անցյալ կիրակի ստեղ կարդացել եք, հիմա եղբարակցյան Հարութին տեսած ստեղ աստված քեզ օրհնի Հարութ, շնորհակալ եմ։ Այդ պատգամը, որ դրեց հենց եղբարակցյան կենտրոնական սայթում, որը շատ արժմիական է, ասում է Հիսուսն, ասում է, հավատացնում եմ ձեզ, որ այս փոփոխությունը, որ Հայաստանում եղավ, Սուրբ Հոգի Աստծոց էր, ինչ գիտեմ։ Մենք 1900, չեմ ամ, կհիշեք թե չէ, 17 թվականի սեպտեմբերից, ամենաուշն եմ ասում, ամբողջ ժողովրդով աղոթում էինք օրինական երկիր դառնալու մասին։ Հետո որ ապրիլին, այն մյուս տարվա ապրիլին այդ շարժումը սկսեց, այնց անլուրջ, լուրջ չէինք վերաբերվում, մարդ էլ հեղափոխություն է ուզում անի, ոտով քայլում է, ստեղ մի հատ գլխակա դրե, ռուկզակա գցե, բայց պետությունը փոխվեց, այս մարդը ինչ է ասում, ասում է, այս ինվալիդներին, որ 1300 դրամ եք տալի տարեկան, 13000, ոնց դի ապրեն, եկեք դարձնեք 26, սաղ նա լսում են, ասում են, այդ 26-ը ոնց կարա, որ 13-ում ոնց էր ապրեն, ոչ մեկը չի ուրախանում, ասի, փառք Աստծո, և այս չուրախացողներից մեծ մասը հավատացյալն է, ու շատ անշնոր բան է, հավատացնում եմ ձեզ, սրանից վատ բան չկա, մարդուն ամիսը 13000 են, տվե հիմա տալիս են 26000, մեկը չի ուրախանում, ասում է, այսքան 100000 մարդ այդքան ստացավ, փառք Աստծո, ես մի օր Արսեն Սրբազան կար, նրանց այդ տեղ էին գնացել, ինձ մի հատ տուն տարավ, այդ տողում բարևեց, հաշմանդամ էր կալյասկի վրա նստած, ասի իշտեմ հետը խոսամ էլ, այդ ավտոն էր, բան էր, մարդուն ասեցի, ոտները չի աշխատում, բան էր կալյասկայի, ասի կներ եք էլի 1000 անգամ ինձ ներողություն, ինչքան փող եք ստանում էլ, այդ ինվալիդ է էլի, հաշմանդամ, ասեցի 5000 դրամ, այն մարդ ասի մեղը Աստծո, հա հասկացանք քիչ է, հասկացանք մեր փողը քիչ է, այդ մի հատ այդ տարիներն էր այդ հարուստների ժամանակ, մի հատ տղա էլ էսենց համ, ասում է, ժողովուրդը, ես 5000-ով չեմ ամ, լսել եք էդի, թե չէ, ես բանով եմ լսել, միկրոֆոնով խոսում էր, ասում է, ես 5000-ով ժոլե եմ գնում, ես մարդիկ փոխոց են դուս եկել, ասում են 5000-ը մեզ չի երկում, որ մի ամիս ապրենք, ընկերը կան միկրոֆոնով ասում է, արա ասում է 5000 դոլար չէ, 5000 դրամ է, եսի մտածում է, այսինչ անշնորհ ժողովուրդ է, 5000-ով չի կարում յոլդաբնա, այնինչ այդ խեղճ մարդը 5000 դրամ էր ստացել, որ ես տեսել է այդ օրը, որ այդ մարդուն հարցրել է, այս ժողովուրդը մի բան ասում է, ասում է թագավորին, ասում են հաշ չկա, ասում է ոչինչ, ինչ է, հացը էլի պարտադիր չի, թող գաթա ուտեն, յանի լիքն է էլի տունը, հաշ չկա, գաթա ուտեն, այսինքն մեր ուղեղի այդ ծալքերը ոնց որ սատանան հարթուկելը, ես չեմ խոսում աշխարհի մասին, բայց ես Պողոս առաքյալը ավելի վատ բաներ եմ ես պատմում, ասում է, եթե մարգարեություն պարգև ունենա, ուրեմ մարդ կա մարգարեական պարգև ունի, բաներ է մարգարեանը, ասում է հանգարճ չկապնվեք, դուք մի հատ լուրջ քննեք այդ մարդը սեր ունի, աստված ունի իրա մեջ թե չէ, նույնիսկ ասում է, եթե կարողանամ հասկանամ բոլոր խորհուրդները, ունենամ ամբողջ գիտությունը,
Մինչև իսկ լեռներ տեղափոխելու մեծ հավատ ունենամ, ուսեր չունենամ, ոչինչ, ես չգիտեմ, ես մեր վարչապետը, ովա, ինչ է, ծանոթ չեմ, էլի, անձնական ծանոթություն չունեմ, բայց ես մի հոգին կարացավ հավատա, որ լեռ կարա տեղափոխի, այդ լեռը Հայաստանի այլանդակությունները, բացությունը, գողությունը, ավազակությունը, մի հատ ընկեր ունեմ շատ մեծ մարդու ծանոթեր, ասեց այդ մարդն ասում, սրանք գողեր չեն, գողերը գոնե օրենք ունեն, ճշտություն ունեն, մի բան ունեն, սրանք ավազակ են, այսինքն անօրեն թալան են, և այս մարդը կանգնեց ու լեռ տեղափոխեց, բայց ասում, էլի ձեզ զգուշացնում եմ, զգուշ մնացեք, եթե լեռներ տեղափոխում, բայց սեր չունենա, կարա կործանի ինքն էլ, իր ընտանիքն էլ, եթե ամբողջ ունեցվածքս աղքատներին տամ, ես չգիտեմ, այնպես մարդ կա, որ ինչ ունի տվելա աղքատներին, դժվար է, էլի, մի բան պահում ես, օրինակ ասում ես, ես բաժակը պահեմ, ջուր խմեմ, այդ Դեմոստոն ես նա այդ բաժակը, ով այդ փիլիսոփանից, սաղ ունեցածը բաժանում է, մի հատ բաժակը պահում իրան, գիտես այդ պատմությունը, մեկի գնում մի ուրտենը մի հատ հովիվ գնում աղբյուրից ջուր խմելի, ձեզ դունը տան, պահ ասում ես բաժակն էլ պետք չի, ուրիշի անդամ է տալի, գիտես ինչ, շատ հետաքրքիր մարդիկ կա աշխարհում, ամբողջ ունեցվածքը տվել է աղքատներին, բայց Աստված չունի, հաջորդը կարդամ, մարմինս կրակի մատն եմ, օրինակ ես հայրենական պատերազմի, չգիտեմ, ֆիլմերում ցույց են տալի, չգիտեմ, ճիշտ է թե չէ, բայց մի մասը, եթե ճիշտ լինի, մարդ կա իր հայրենիքի համար մեռնում է, կարա հավատացյալ լինի, կարա անաստված, բայց բարի մի բանի համար Պողոս առաքյալը ասում է, մահանում է, տեսեք, մարմինը այրվելու է տալի, բայց կարա այդ մարդն էլ Աստծո սիրուց զուր կլինի, այդ սերը չունենա, Աստվածային սիրուն հաղորդ չլինի, այդ մարդը Սուրբ Հոգի սկսեցին խոսել, կողքի լսողները այդ լեզուները հասկանում էին, օրինակ ես գնացի Ռուսաստան, ընկա այդ հոգեգալստականների մեջ, որ նվեր էինք տարե իրանց, այս լեզուներ են խոսում, բայց հայերեն ոչ ոք չկար խոսա, օրինակ խոսեին, ես կասեի ախպեր հայես, կասեի չէ, այդ լեզվի պարկ, ես կասեի պարկ Աստծո, մենք ես բաներ չտեսանք, հետաքրքիր է, բայց կարող է մեջները կան, ես հավատում եմ, որ կաթոլիկ մեր եղբայրները, որոնք լեզուներ են խոսում, որ մոտ 50 կամ 100 միլիոն են արդեն, սրանք այդ ձևի կարան խոսան, ինչի համար, որտեվ սրանց հիմքը Քրիստոսն է, և ես Քրիստոսը աշխարհի լույսն է, Պողոս առաքյալ է Սուրբ Հոգու մասին պատմելուց ուրիշ մի տեսակ պատմություն է պատմում, հետաքրքիր է, որ այդ Պենտեկոստե օրը, երբ որ առաքյալները վերկացան քարոզեցին, մարդիկ քարոզից այդքան չազդվեցին, ինչքան քարոզի հետևանքներից, ասեցին, հա, տենց հա, վատ բան ենք արել, հիմա ինչ անենք, կոնկրետ, բլեֆը պրծել է, չես կարա ուրիշ բան ասես, ասում է, դուք հիմա ապաշխարեցեք, ձեզնից ամեն մեկը թող մկրտվի Տեր Իսուս Քրիստոսի անունով և մեղքերի թողություն կստանաք, դրանից հետո դուք կկանքվեք Սուրբ Հոգիով, որը ձեր փրկված լինելու գրավն է, գրավը, մերոնցից մեկը տարե ամբողջ տան բարձը գրավը տվել, այդ ոգտի առնի, ըտեշի գրավը նշանակալից գումար է, որ տալիս ես, ուրեմն Աստված մեզ կոչ անում, որպեսի շարունակ ապաշխարենք, ապաշխարելու հետևից լինենք և կարողանանք այդ Սուրբ Հոգու թագավորությունը մեր մեջ ընդարձակենք ու տարածենք, Տերը թող ամենքիս ողորմություն ու շնորհ կանի։